համանդրական դատարանը գրավել է նիստ, նիստ իրավազոր է, նիստին մասնակցում են համանդրական դատարանի բոլոր 9 դատավորները։ Նիստը հայտարարում է բացված, ըստ այդ հրապարակում է գործը։ Համանդրական դատարանը քննության է առնում Հայաստան Դաշնքի Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցության, Հայոց հայերենի կուսակցության և պատիվ ունեմ կուսակցությունների դաշնքի դիմումների հիման վրա, Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Ընտրական Ազնաժողովի 2021 թվականի հունիսի 27-ի, Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի 2021 թվականի հունիսի 20-ի արտահերթ ընտրությունների արդյունքներն ամփոփելու մասին թիվ 184-A որոշման հետ կապված վեճի վերաբերյալ միավորված գործը։ Սույն գործով Համանդրական դատարանի աշխատակարգային որոշմամբ զեկուցող է նշանակվել Համանդրական դատարանի դատավոր Էդգար Շաթիլյանը։ Որպես պատասխանող կողմ դատավարությանը ներգրավել է Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Ընտրական Ազնաժողովը, իսկ որպես հարակից պատասխանողներ դատավարությանը ներգրավել են Հայաստանի Հանրապետության դատախազությունը, Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը և Հայաստանի Հանրապետության հեռուստատեսության և ռադիոյի ազնաժողովը։ Համանդրական դատարանի մեկ այլ աշխատակարգային որոշմամբ սույն գործով որպես երրորդ անձ է ներգրավել քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Կողմերը համանդրական դատարանում ներկայացված են հետևյալ կազմով. դիմող Հայաստան Դաշնքի ներկայացուցիչ Արամ Վարդևանյան, դիմող Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցությունը ներկայացված է իդեմս կուսակցության գործադիր մարմնի ղեկավարի, դիմող Հայրենիք Հայոց հայրենիք կուսակցությունը ներկայացնում են կուսակցության նախագահ Անահիտ Եղոյանը, ներկայացիչներ Արտակ Գալստյան և Սուսաննա Սարգսյան։ Դիմող պատիվ ունեմ կուսակցությունների դաշինքը ներկայացնում է Դավիթ Հարությունյանը։ Երրորդ անձը ներկայացված է ներկայացիչներ Ռուստամ Բադասյանի, Սուրեն Գրիգորյանի և Վահագն Ովակիմյանի կազմով։ Պատասխանողին կներկայացնեն Կենտրոնական Ընտրական Ազնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանը, ինչպես նաև լիազորված անձի Կենտրոնական Ընտրական Ազնաժողովի քարտուղար Արմեն Սմբացյանը և Կենտրոնական Ընտրական Ազնաժողովի անդամ Նունե Հովանիսյանը։ Դատախազությունը կներկայացնեն Երևան քաղաքի դատախազ Սևակ Հովանիսյանը, Երևան քաղաքի դատախազի տեղակալ Վաղաշակ Մկրտչյանը և Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության հասարակական անվտանգության դեմ ուղղված անձնագործությունների գործերով վարչության պետ Կարեն Միշալյան։ Հայաստանի Հանրապետությունը առաքից պատասխանող որպես կներկայացնի Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը, որպես առաքից պատասխանող կներկայացնի Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի տեղակալ Արաֆ Իդանյանը, իսկ Հայաստանի Հանրապետության հեռուստատեսության և ռադիոյի ազնաժողովը կներկայացնի նախագահ Տիգրան Հակոբյանը։ Նախքան շարունակել են նիստը, Համանդրական դատարանի նախագահը պարտավոր է պարզել անհրաժեշտություն կա արդյոք կողմերին պարզաբանել իրենց իրավունքներն ու պարտականությունները։ Բարի, ձեզ չկա, շատ բարի, ամեն դեպքում կողմերի իրավունքներն ու պարտականությունները ամրագրված են Համանդրական դատարանի մասնօրենքի մասնավորապես 47 և 48-րդ հոդվածներում։ Ինչ առաջարկություններ ունեն դատավորները գործը սկսելու վերաբերյալ, սկսենք, շատ բարի, դատարանը գործի դատաքննությունը սկսվում է, գործի վերաբերյալ, ձեկ